Տեսեք, ես այդ հայտարարությունը ստորագրած որևէ եկեղեցականի վերաբերյալ անձնական բնորոշումներ տալ չեմ պատրաստվում։ Եւ պատշաճ էլ չեմ համարում անդրադառնալ այն թեմաներին, որոնց վերաբերյալ մամուլում տարբեր տեսակի հրապարակումներ եղել են։ Անկախ դրանից, թե որ եկեղեցականը անձնական ինչ վերաբերմունք ունի իմ նկատմամբ, ես բացարձակ որևէ մեկի նկատմամբ անձնական թշնամանք, հակակրանք չունեմ։ Հիմա, եթե որևէ մեկը կարող է անձնական հակակրանք կամ թշնամանք ունենալու պատճառով կատարել մի գործողություն, որը ավելին չէ կամ քիչ չէ, քան դավաճանությունը, կարծում եմ ինքը մեծ պրոբլեմ ունի։ Դա ընդամենը պատրվակ է եւ արդարացում է։ Նույն տրամաբանությամբ ինձնից անձնական նեղսրտածության պատճառով մարդիկ կարող էին Հայր մերը չարտասանել, խռովել Աստծուց։ Է, թող խռովեին։ Եթե իմ նկատմամբ ունեցած հակակրանքը կամ թշնամանքը իրենց խռովեցնելու է Աստծուց, ինձ թվում է դա ավելի շատ բնորոշում է իրենց, քան թե ինձ։ Աստված իրենց հետ։